Անասունները պահում ասման, անասունները ծախելով մի ավտո արնեն, որ շատ չաչավես, գնամ բանական նորից շատացնեք, կպահեք, տեխնիկա կարնեք, գյուղը տնտեսության բելի, ասմա քաղաք չեմ սիրում, չեմ գնալու բանայր հերուտեղ, գյուղում եմ ապրելու։ Ալեքսը ապրելու էր հայրենի Հադրութում, ընտանիքի մինուճար որդին իր ծնողների թև ու թիկունքն էր։ Դպրոցն ավարտելուց մեկ ամիս հետո պետք է բանակ գնար։ Նույնիսկ այդ մեկ ամիսը չէր ուզում զուրտեղն անցկացնել։ Ասում եմ, պիտի աշխատեմ, հետո գնամ։ Ես ծառայության մեջ էի։ Աշխատեց այդ ամսուկեսը մեծ ավտո, ձիլ ավտո աշխատեց, ժողովուրդ ասին ջահելը, բանկը պատահի ասին ինչ անեմ։ Կռիվանամ հետ գնում աշխատում եմ բերեմ։ Հոգատար, ազնիվ, բարի, բոլորին հասնող, համեստ, այսպես են բնութագրում նրան բոլորը։ Զարմիկը հիշում է, Քերին միշտ խնդրում էր երաժշտության ձայնը մեքենայում իջեցնենք, ասում էր ամոթ է, գուցե մեկը վիշտ ունի։ Կյանքում միանի չէր լսի, որ ասենք ինչ-որ մեկը ասեր ինքեան ավելորդություն է թույլ տվել, եթե ինչ-որ միտը մեկին կտենար, որ կարիք կա կարանար օգնել, ինքը միշտ կօգներ, թե ֆիզիկապես, թե ինչ։ Սիրում էր փոքրերին, հարգում մեծերին, ամբողջ դպրոց սիրում էինք Ալեքսին, ու մինչև էր չէինք ավատում։ Ալեքսը անցել էր իր ծառայության գրեթե կեսը, երբ սկսվեց պատերազմը։ Հայրը Հադրութի առաջին գծում էր կռվում, որդին Մարտակերտում։ Ալեքսը հորը հավաստիացրել էր, որ իրենց մոտ իրավիճակը խաղաղ է։ Չէ, ստո հանգիստ ասմա, կռիվ բան չկա, դե հետո պարզվեց, որ կամ մեր կողքը կռիվ, կամ իրան կողքը, դե խապել այո, չի, նա եթե ինչ-որ բան ասացնի, ես գիշերը պիտի գնայի կողքը, կռիվ էլի, Հադրութ կռիվ արա պաշպանած, Մարտակերտում պաշպանած, տարբերություն չկա։ Ալեքսը կռվել է անձնվիրաբար, գերազանցելով նաև սեփական հնարավորությունները։ Այդ հաշվարկում չլինելով նշանառում գտնում էր Բուշկետում, վարորդ լինելով հանդերձ, նա կատարել է հրամանոթի ի նշանառուի պարտականությունները, որը մի խնդիր է իրան չվերաբերվող, բայց նա իր ուժերից վեր կատարել է խնդիր։ Մարտիրոսյան Ալեքսը անմահացավ սեպտեմբերի 28-ին։ Մարտի 17-ին նա կդառնար 20 տարեկան։ Այս տարի ծննդյան տորտն առանց մոմերի է, քրոջ նորավորական նամակը, ծաղիկներն ու փուչիկներն էլ եռաբլուրում։ Գոհար Ներսիսյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։